Սիրելիներ, մենք կրկին միասին ենք, ու ես ողջունում եմ ձեզ, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Մենք օրհնում ենք ձեզ Հիսուսի անունով, եւ հրաշքները շարունակվում են հաղորդաշարի տաղավարից։ Սիրելի մեզ դիտող բարեկամներ, ուզում եմ հիշեցնել հասցեն, որտեղ ամեն շաբաթ օր ժամը 17-ին տեղի է ունենում հրաշքների եւ բժշկության ծառայություն։ Ամեն շաբաթ օր մեզ ծառայում է, բոլորիս ծառայում է Աստծո օծյալը, վերապատվելի Աստծոտուն եկեղեցիների ավագ հովիվ Գրիգոր Սիմոնյանը, եւ այս դահլիճում բազմահազար մարդիկ են բժշկվում, եւ այսօր էլ այս տաղավարում ունենք հույր, ով բժշկվել է շատ ծանր հիվանդությունից։ Սիրելիներ, մինչ ծանոթանանք մեր այսօրվա հյուրերի հետ, ես ուզում եմ Ռոմեացի 10-րդ գլխի 17-րդ խոսքը ընթերցել։ Ուրեմն, հավատքը լսելուսն է, եւ լսելը Աստծո խոսքիցը։ Ամեն, փառք մեր Աստծուն, մնացեք մեզ հետ, կհանդիպենք քիչ անց։ Հարկասուն սիրներ, որ մենք կրկին միասին ենք։ Այո, մենք շատ ուրախ ենք ձեզ համար, եւ ուրախ ենք մեր այսօրվա հյուրերի համար, ովքեր լսել են Աստծո խոսքը, վստահել են եւ ստացել են իրենց բժշկությունը։ Այո, սիրելիներ, ասեմ, որ հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց, եւ այն Աստծո խոսքը դառնում է լույս մեր ճանապարհներին։ Եւ ուզում եմ այսօր քաջալերեր, որ լսելով այս վկայությունները ձեզ համար հավատ լինի, էլ ավելի հավատակ Աստծուն, նվիրվեք Աստծուն եւ քայլեք Աստծո ճանապարհով։ Այո, սիրելիներ, վկայությունը, որ քիչ անց դուք կդիտեք, սա ոչ թե բժշկություն է, այլ իրական հրաշք։ Տեր Հիսուս այսօր էլ կենդանի է, այսօր էլ իրական է, եւ նրա վերքերը բաց են մեզանից ամեն մեկից հավատացողի համար, որ ստանա իր բժշկությունը։ Գիտենք, որ շատ դիտողներ ունեն այսօր բժշկության կարիք, եւ երբ որ կլսես այս բժշկության, այս հրաշքի մասին, սիրելիս, քաջալերվիր, Տեր Հիսուս վերքեր է ստացել նաև քեզ համար, եւ չչարաշահելով ձեր համբերությունը, ձեզ ենք ներկայացնում Աստղիկ եւ Երանուհի Բեկյաններին, ասեմ, որ Երանուհին ժամանել է Հայաստան Կանադայից, եւ դիտելով մեր հեռարձակումները, նա ստացել է բժշկություն։ Սիրելի Երանուհի, շնորհակալ ենք, որ հյուրընկալվեցիք մեր տաղավարում, սիրելի Աստղիկ, շնորհակալ ենք ձեզանից, որ չմերժեցիք մեր հրավերը։ Ուրախ ենք ձեզ համար։ Այո, եւ խնդրեմ պատմեք, ինչպես եղավ, որ եկաք Աստծո տուն, ձեր բժշկությունը ինչպես ստացաք, դա իրականում այո, ես նշեցի ոչ թե բժշկությունը, այ հրաշք է իրականում։ Իմ բժշկվելը իրոք որ հրաշք էր։ Այո, ես երկար տարիներ տարապում էի ոսկորային հիվանդությամբ, որի վատ ավարտը միայն վիրահատությունը կլիներ։ Ես ոչ մի բժշկվելու հույս չունեի։ Եղեցիկ օր, ինչպես միշտ արտասվում էի քույրիկիս հետ սկայպով խոսելիս, նա ասաց, որ քույրիկ ջան, ես բժշկվել եմ, ես հաճախում եմ Աստծուն եկեղեցին ու ես բժշկվել եմ, արի փորձիր ու դու կտեսնես, որ Տերը մեծ է, մեզ կօգնի։ Ամեն։ Հետո քույրիկս սկսեց աղոթել ինձ համար։ Ահա, ես այդ ժամանակ ուղղակի չոքած վիճակում իր հետ աղոթում էի Skype-ով։ Այո, Skype-ով։ Ասեմ ձեզ, որ այն ժամանակ ինձ համար նույնիսկ ցածրաթորի նստելն էր մեծ խնդիր, ու մնաց չոքած աղոթել։ Ահա, հա։ Հետո ես նայեցի ամեն օր նայում էի հաղորդումները, բայց ասեմ ձեզ, հենց այդ պահին, հենց այդ նույն օրը ես կարող եմ ասել, ես բժշկվեցի։ Հալելույա։ Ես երկուսս էլ այդ պահին Աստծո զորությունով լցվեցին, եւ դա ես էլ զգացի, քույրս էլ, քույրս ասաց, այս չի կատարվում, ես ասեցի հենց այդպես էլ պետք է լինի, որովհետեւ ես արդեն
իմ հրաշքը այդ ձևով տեսել էի։ Փառք Աստծո, հրաշալի է։ Քո վկայությունը քաջալերեց այդեկին։ Այո, հենց առաջին օրով, առաջին իսկ ոնց ասեմ, աղոթքի ժամանակ ես ասում եմ, ես չոքած աղոթում էի, հետո դե ինչպես միշտ ես պետք է փորձեի, որ մի կերպով բացանայի, բայց ես շատ հանգիստ ոտքի կանգնեցի։ Ես դա հրաշք եմ։ Իրոք հրաշք։ Այո, այո, ալելույա։ Սիրելի Երանուհի, մեկ հարց եմ ձեզ ուզում տալ։ Ունեք բժշկական եզրակացություն։ Ինչ էին ասում բժիշկները ձեր հիվանդության մասին։ Ասեմ ձեզ, երբ որ ես վերջին անգամ գնացի բժշկի, ասեմ ձեզ, իմ հիվանդության տևողությունը գրեթե 7-8 տարի էր։ Ահա։ Վերջին անգամ, երբ որ ես գնացի բժշկի, ես արդեն այնքան սուրցավեր ունեի, որ ես արդեն համաձայն էի, որ գնայի։ Իրենք ինձ ասեցին, որ ուղղակի ծնկներս պետք է խաղերից կտրեին և դնեին երկաթյա խաղեր, որ ես էլ ուրիշ շանս չունեմ, բայց ասեցին, ինչքան կարող ես պետք է դիմանաս, որովհետև վիրահատությունից հետո, 10 տարի հետո ես կարող է նորից պետք է Ամ էլ ես վախենում էի, ճիշտ է։ Բնականաբար։ Վախենում էի, նրանք այն ձևով ներկայացրեցին, որ ոնց որ ասեին, արի ոտքերը կտրի, բա հետո վախենում էի։ Դրա համար ասում էի, մի քիչ է ժամանակ, թե մի քիչ է, մի գուցե մի հրաշք կլինի, հրաշքը հրաշքի իր ոտքով կկարծում։ Փառք Աստծո, փառք Աստծո։ Աստղիկ ջան, իսկ դուք տեսել եք իր վատ վիճակում գտնվելը։ Ես 11 ամիս առաջ եմ եկել Կանադա գնալուց առաջ Երևանում էլ նույն վիճակում է եղել, Լեհաստանում մենք միասին ենք եղել արտասահմանում։ Ահա, Լեհաստանում։ Այնտեղ նույնպես ցավերեր ունենում, անհանգստացում էր ցավերը նրան։ Փառք Տիրոջը, որ այդ ցավերից վարկյաններին փախում ազատվեց։ Շնորհակալություն մեր Աստծո։ 4 ամիս է ես քայլում եմ, ես նստում եմ, ես վեր եմ կենում, ես չեմ կրում ոչինչ, պաշտպանություն։ Այսինքն դուք ինչ-որ բաներ էիք հատկում, այո։ Այո, ես կրում էի պաշտպանից ռեզինները, որոնք կրում են իրենց մեջ երկաթներ։ Ես դրանց օգնությամբ էի քայլում։ Եվ այսօր դուք շատ լավ քայլում եք։ Ես քայլում եմ, ես հակել եմ բարձրակրունք, ինչպես դուք տեսաք, այո, որի մասին ես մոռացել էի։ Երկար տարիներ հակնել։ Փառք Աստծո։ Աստծո ջան, մենք գիտենք, որ դու էլ ես ստացել բժշկություններ, մի փոքր կվկայես։ Այո, ես էլ ստացել եմ բազմաթիվ բժշկություններ, որոցից առաջի բժշկությունը վարկյանների ընթացքում դալիճում բեմի վրա կատարվեց, հովիվ աղոթքից հետո վարկյանների ընթացքում ես հասկացա, որ այլևս այդ ցավերը չունեմ։ Փառք Աստծո։ Ունեի վահանաձև գեղձի խնդիրներ, երկու հանգույցներ, որոնք տարբեր ձևերով ազդում էին տարբեր օրգաններից վրա, այսինքն ծոծրակի հետ խնդիրներ ունեի, ուսերը չէի կարողանում շարժել, անքնություն ունեի, սրտի հետ կապված, այսինքն այդ օրգանը բոլոր օրգանների վրա իր ազդահարել էր, այո, այո։ Եվ վարկյանների ընթացքում հրաշք բժշկություն տեղի ունեցավ, ես ազատվեցի նախ ծոծրակի ցավից, վզի ցավից, որը որ զգում էի, իսկ հետո պարզվեց, որ վահանաձև գեղձի ուրուցքները, հանգույցները նույնպես չկան։ Փառք Աստծո։ Դրա հետ կապված բոլոր խնդիրները վերացան։ Փառք Տիրոջը։ Վստահեցիք Աստծուն և Աստված բժշկեց։ Աստված օգնի ձեզ։ Փառք Տիրոջը։ Հիմա տեսեք այս ձեր վկայությունները բազմաթիվ մարդկանց համար դա լույս կլինեն, յոք Աստծո խոսքը լսելով, ձեր վկայությունները լսելով կտանեն դեպի բժշկության շարք։ Այո, այո, այո։ Սիրելի Երանուհի, ես հիշում եմ, որ դուք մեկ բժշկության մասին էլ խոսեցիք, հա, ձեր ոտնաթաթի հետ կապված։ Ուրեմն, գալով Հայաստան, հա, ես դեռ երևի մի 2 տարի է, ես փակ կոշիկ չեմ կարողանում փակել։ Չգիտեմ, իմ ոսկորների հետ մի բան է կատարվում, ինքս էլ չեմ հասկանում, հիմա էլ արդեն անցել էր այդ ոտնաթաթիս մատները այրվում էր փակ կոշիկի մեջ։ Եթե ես ձմեռորը ուզում եմ մի տեղ գնամ, 10 րոպեից ավել չեմ կարողան կոշիկ հագնել, այրվում է։ Ես դիմեցի բժշկին, եթե հնարավոր է, դուք հեռացեք իմ այդ մի մատը, ու ես համաձայն եմ, որ կարողանամ կոշիկ հագնել։ Ու գալով Հայաստան, այստեղ աղոթեցինք, հետո հովիվը ասեց, հիմա դու
ինչ ես կարծում, բժշկվել ես։ Ես չէի ուզում սուրբ կոսեի, որտեվ ես պետք է փակ կոշիկ հատնեի, որ իմանաս։ Այո, այո։ Ասում, ախր ես չեմ կարա ասեմ, գնամ տուն, հետո կասեմ, պիտի կոշիկ հատնեմ, հովիվ նել կատակես, ով կոշիկ ունի, տվեք։ Հա, գնացի տուն, հակակ փակ կոշիկ, ասում, Աստված ջան, քուրիկ, ես էլ անցավ։ Փակես, Տեր ջան, երեք ամբողջ օր էլի հակել եմ պլասմասի փակ, պիս կոշիկ, որպեսզի հասկանամ, արդյոք բժշկվել եք, թե ոչ, այո։ Փառք Տիրոջը, փառք Աստծո։ Ուրախ եք, որ Աստված գտավ ձեզ։ Այդ ուրախ եմ, որ ես իմ Աստծուն գտա, որովհետև ես աղոթում էի, ես պաշտում էի, բայց ում էի պաշտում։ Բոլորն էլ մտածում են, որ հա, աղոթում են, իրենք Աստվածը վախ են, Աստվածը պաշտ են, բայց ում ենք աղոթում։ Այո, այո։ Մենք բոլորս այդ ճիշտ Տիրոջը աղոթենք։ Այո, այո։ Փառք Աստծո, որ շնորհակալ եմ բոլորից։ Այո, առաջինը, որ իմ աչքերը բացարեցին, շնորհակալ եմ իմ քույրիկիդ, որ օգնության ձեռք մեկնեց։ Ամեն, այո։ Այդ բարի լուրը պետք է տարածվի։ Ու հիմա ես ասում եմ բոլորին, հավատացեք Տիրոջը։ Ամեն։ Խնդրեք Տիրոջից ունա ձեզ կօգնի։ Այո, հաստատ։ Այո, ամեն, ամեն։ Ես գիտեմ, որ կարճ ժամանակով եք, չէ՞։ Ես վաղը մեկնում եմ, ցավոք սրտի, բայց ես խոստանում եմ, որ ամեն, ամեն օր ես կնայեմ հաղորդումները, կմասնակցեմ ամեն ինչին, կվկայեմ, ես ունեմ մի փոքրիկ խումբ արդեն վկայողների մեզ մոտ, հանադարձ, Փառք Աստծո, հույս ունեմ, որ մի գեղեցիկ օր, ինչու՞ չեն այդ, իմ օգնությամբ մենք կունենանք մեր Աստծուն։ Ամեն, Աստծուն մեր կանազայում։ Մենք ձեզ հետ մի ճանապարհ ենք։ Ամեն, մենք օրհնում ենք ձեզ Հիսուսի անունով, ձեր ընթացքը, ձեր ճանապարհները օրհնված լինեք։ Շնորհակալ ենք ձեզանից, շնորհակալ ենք մեր բարի, հրաշալի, մեր Տիրոջից, որ ողորմած եւ բժշկեց։ Սիրելի Սուսաննա, եթե կարելի է, ես մի բան ասեմ։ Խնդրեմ։ Նախ եւ առաջ ես շնորհակալ եմ, որ այսօր ես եւ քույրս արդեն Աստծո տան զավակներ ենք։ Ամեն, ամեն։ Եվ ուզում եմ շեշտել, ասել հեռուստադիտողին նաեւ, որ Աստված ավելի մեծ հրաշքներ է կատարում։ Ամեն։ Այն խաղաղությունը, որ կա մեր ընտանիքներում, դա դարձյալ Աստծո ձեռքի գործն է։ Չհասարակացնենք դա։ Ամեն։ Խաղաղությունը ամեն դեպքում շատ բան է։ Այո, շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Եվ կարծում եմ հեռուստադիտողների մեջ կլինեն շատ մարդիկ, որոնք ամեն ինչ համարում են ավարտված, վերջացած, իրենց համարում են լքված, ընկած, մենք այդտեղից են գալիս, այսի օրեր եղել է մեր կյանքում, հավատացնում եմ, որ Աստծո զորությունով, Աստծուն հավատալով եւ ընդունելով շատ բաներում հաղթանակներ կունենան։ Ամեն։ Մենք հաղթում ենք հաղթություն կունենան, այդ վիճակներից դուրս կգան, եւ խնդրում եմ, որ անկեղծ սրտով հավատան եւ ընդունել մեր Հիսուս Քրիստոսին։ Ամեն, այո, մեր միակ Աստծուն, ով այսօր էլ կենթանի է եւ խոստացել է, որ երբ որ համբարձվի կուղարկի հորից խոստացված Մխիթարիչը Սուրբ Հոգին, որ ամեն օր մեզ հետ կլինի մինչև աշխարի վերջը, եւ շնորհակալություն այն հոգու համար, որ այս եկեղեցում է եւ այս տան օծյալի միջոցով տարածվում է Աստծո տուն բոլոր եկեղեցիներում, եւ այո, Աստծո Հոգին ամենուր է, թե Հայաստանում, թե Կանադայում, թե մյուս երկրներում, միայն թե փնտրենք իրեն, նա պատրաստ է մեզ բժշկելու, բարձրացնելու, մեր խնդիրները լուծելու։ Շնորհակալություն ձեզ մեր տաղավարում հյուրընկալվելու համար, Աստված օրհնի ձեզ, սիրելիներ։ Սիրելի բարեկամներ, դե ինչ, կրկին միասին էինք, հրաշքները շարունակվում է հաղորդաշարի տաղավարում, եւ ձեզ հրաժեշտ տալով ասում ենք, կանչեք Տիրոջը ձեզ կյանքերի մեջ եւ կտեսնեք, որ Հիսուս Քրիստոսը կենթանի է եւ նա ձեր միակ փրկիչն է, օրհնված լինեք Հիսուսի անունով։ Ամեն, մնացեք Աստծո հետ, եղեք օրհնված։